Հունիսի 5-ից 7-ը Բելգիայի հայ եկեղեցու համայնքում կազմակերպվել է հայկական ճամբար։ Նախաձեռնությունը համախմբել է շուրջ 120 երեխաների եւ պատանիների, ինչպես նաեւ 43 հոգեւորականների, բազմաթիվ ուսուցիչների եւ կամավորների, որոնք 3 օր անցկացրել են աղոթքի, գիտելիք ձեռք բերելու, խաղերի եւ հոգեւոր ուրախության մթնոլորտում։ Ճամբարը կազմակերպվել է Արևմտյան Եվրոպայի հայրապետական պատվիրակ Խաժակ արքեպիսկոպոս Պարսամյանի օրհնությամբ եւ հովանավորությամբ, ինչպես նաեւ Բելգիայի հայ եկեղեցու հոգեւոր հովիվներ Զատիկ վարդապետ Ավետիքյանի, Տիրայր վարդապետ Հակոբյանի եւ Մաղաքիա աբեղա Բեքսիսյանի մասնակցությամբ։ Համայնքային համախմբման նպատակն էր սերմանել երեխաների մեջ իրենց հոգեւոր պատկանելության, ազգային ժառանգության եւ եկեղեցական միասնության զգացումներ։ Այդ օրերի ընթացքում պատանիները բացառիկ հնարավորություն են ունեցել խորացնել քրիստոնեական հավատքի մասին գիտելիքը, երգի, պարի, կրթական ու ժամանցային բազմաթիվ ծրագրերի միջոցով ճանաչել հայկական հոգեւոր ու մշակութային ժառանգությունը։ Հոգեւորականների, ուսուցիչների եւ ղեկավարների խնամքի ներքո ճամբարը վերածվել է համայնքային ջերմ հավաքի, որտեղ զորացել է հավատքը, ամրապնդվել են ընկերական կապերը, ձեռք են բերվել անջնջելի հիշողություններ։ Ճամբարի ավարտին բաց երկնքի տակ մատուցվել է Սուրբ Պատարագ։ Ճամբարական երեխաներն ու պատանիները նաև Սուրբ Հաղորդություն են ստացել։ Իր հայրական պատգամում Սրբազանը հիշեցրել է Տիրոջ առանձնահատուկ սերը երեխաների հանդեպ, ընդգծել, որ Քրիստոսի սիրտը ուրախանում է, երբ տեսնում է նրանց համախմբված հավատքի, սիրո և միաբանության մեջ։ Ամեն ինչ շատ լավ է անցնում ու մինչև հիմա սեղանք հələ վերջին օրն է, ու ամեն ինչ շատ լավ է անցնում։ Հիմա այս երկու աղջիկներին ներկայացնեմ։ Ինքը Մանեն է, ինքը Մանեն է, Բրյուսելից է, Բրյուսելի եկեղեցից է, ինքը Անջելինան է, ինքն էլ է Բրյուսելի եկեղեցից։ Ձեր կարծիքը ոնց անցավ ձեր համար ճամբարը։ Շատ լավ, բայց կարճ է։ Կա, կուզեի ավելի երկար։ Okay, նույնը։ Շատ լավ, ես ամեն գիներս էի։ Լավ կարեք սամասանայր շփվել։ Հա։ Դա։ Հերմինե Հակոբյան, եկեղեցական կյանք։